Արտաքին քաղաքականությունն ու էներգետիկ ոլորտը Քոչարյանի օրոք։ Վերջին շրջանում ակտիվ քննարկվում են Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք Հայաստանի արձանագրած հաջողություններն ու անհաջողությունները։ Ուստի որոշեցին քննարկել այդ ժամանակաշրջանի արտաքին քաղաքականության հետ կապված զարգացումները։ Նախկին Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալը Ղարաբաղյան բանակցություններն ընդանում էին երկկողմ ձևաչափով Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի մասնակցությամբ։ Արդյունքում Արցախի խնդիրը ընկալվում էր որպես Ադրբեջանի եւ այդ երկրից անկախանալ ձգտող մի հատվածի միջև հակամարտություն, որում Հայաստանը սատարում էր կողմերից մեկին։ Այդ իրավիճակում միջազգային հանրության վերաբերմունքը բավականաչափ հայանպաստ էր եւ առավել շատ քննարկվում էր ազգերի ինքնորոշման ու ինքնապաշտպանության իրավունքը։ Սակայն Քոչարյանը Ստեփանակերտից գալով Երևան ու անցնելով իշխանության գլուխ ոչնչացրեց այդ թեզը եւ բանակցություններից հանեց Արցախը։ Արդյունքում խնդիրը սկսեց ընկալվել որպես Հայաստանի ու Ադրբեջանի հակամարտություն, իսկ Հայաստանը մի երկիր, որն ուզում է Ադրբեջանից տարածք վերցնել։ Հարևան երկրից տարածք խլելը շատ բացասական է ընդունվում աշխարհում, ինչի արդյունքում էլ միջազգային հանրության առավել հայանպաստ մոտեցումը փոխվեց։ Քոչարյանի նախագահության ժամանակ լուրջ հետընթաց արձանագրվեց նաև Հայաստանի էներգետիկ անկախության ոլորտում, և պետության էներգետիկ ենթակառուցվածքների մի զգալի մասը հանձնվեց Ռուսաստանին։ Մասնավորապես 2002 թվականին ստորագրվեց Գույք պարտքի դիմաց պայմանագիրը, որով ընդամենը 98 միլիոն դոլար պարտքի դիմաց Հայաստանը Ռուսաստանին հանձնեց Մարս գործարանը, Կառավարման ավտոմատացված համակարգերի ինստիտուտը, Մերգելյան ինստիտուտը, Նյութաբանության արտադրական և գիտահետազոտական ձեռնարկությունը, ինչպես նաև Հրազդանի ջերմաէլեկտրակայանը։ 2003 թվականին ռուսական պետական Ինտերռաոյեսի հավատարմագրային կառավարմանը հանձնվեց հայկական ատոմակայանը։ Այնուհետև 2006 թվականին գազի գինը չնչին չափով չբարձրանալու դիմաց հայ ռուս գազարտին հանձնվեց Հրազդանի ջերմաէլեկտրակայանի 5-րդ էներգաբլոկը։ Նույն 2006-ին ռուսական կողմի պահանջով կրճատվեց Իրան-Հայաստան կառուցվելիք գազատարի տրամաչափը 1420 մմ-ից դարձավ 700 մմ։ Ընդ որում 2008-ին անգամ այդ փոքր տրամաչափով գազատարը հանձնվեց հայ-ռուս գազարտին։ Նույն 2008 թվականին ռուսական երկաթուղու հավատարմագրային կառավարմանը հանձնվեց հայկական երկաթուղին։ Արդյունքում Ռոբերտ Քոչարյանի նախագահության ավարտին Հայաստանի էներգետիկ ենթակառուցվածքը հայտնվեց Ռուսաստանից էական կախվածության մեջ, և դրա մեծ մասը պարզապես դարձավ Ռուսաստանի սեփականությունը։